Ես ուզում եմ ձեր տեսակետը իմանալ, հաշվի առնելով, որ դուք մասնակցել եք և Մարտակերտի, և Հադրութի, և Ֆիզուլիի ինքնապաշտպանական այդ մարտերին և բավական լավ գիտեք այդ տարածքները։ Նախ կխնդրեի նկարագրեք, թե դրանք ինչ տարածքներ են և իսկապես դրանք ռազմավարական և որևէ մարտավարական նշանակություն չեն ներկայացնում իրենցից։ Հայերան, այդ հարցին ես պատասխանեմ հետևյալ ձևով, նախ համոզված եմ, խորին համոզված եմ և ամբողջ ժողովուրդը նաև զգում է, որ այդ կործրած դիրքերը ոչ միայն ստրատեգիական նշանակության են, այլ բարոյահոգեբանական առումով դրանք մեծ դեր ունեն, քանի որ խախտված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրությունը, խախտված է բնակչի քաղաքացու անվտանգությունը և էլ ինչ է պետք, զինվորական զոհ ենք ունեցել և սա դեռ բոլորը չէ, շարունակում է Թալիշ գյուղը մնալ Շնամու կրակակետի տակ, դա փաստ է և հետ չվերցնելը այդ դիրքերի, ես կարծում եմ կոպիտ սխալ է, այդ դիրքերը մենք ամեն գնով պետք է հետ վերադառնանք, հետ վերադարձնենք և դեռ ավելին, մենք պետք է շարունակենք հաղթարշավը մինչև պատերազմի ավարտը, իսկ պատերազմի ավարտը մեզ խիստ անհրաժեշտ է, խաղաղությունը մեզ խիստ անհրաժեշտ է, բայց խաղաղությունը պետք է ոչ թե աղերսանքով և բանավոր պայմանագրությամբ լինի, այլ խաղաղությունը պետք է լինի հակառակորդին պարտադրելով։ Պարոն Բադասյան, այսինքն դուք կարծում եք, որ այդ տարածքները պետք է այնուամենայնիվ հետ բերվեն, և երբ որ ասում եք Թալիշ գյուղի մասին եք խոսում, կարող ենք ասել, որ նաև այդ տարածքները կորցնելու հաշվին ըստ էության կորցրել ենք Թալիշ գյուղը, հաշվի առնելով, որ ամիջական ադրբեջանական թիրախի տակ է գտնվում և այնտեղ բնակիչներն այլևս վերադառնալու հնարավորություն չունեն։ Այո, այո, իհարկե, պետք է մենք և Թալիշը պետք է հետ վերադարձնենք այդ կորցած դիրքերը, և հարավում պետք է կործանած դիրքերը հետ վերադարձնենք, որովհետև բարոյահոգեբանական տեսակետից արցախցիների համար դա շատ կարևոր է, և ամբողջ ինչու՞ չէ, նաև ամբողջ հայ ժողովրդի համար դա շատ կարևոր է, եթե չեք հավատում, ապա ուզում եք փորձեք Երևանի փողոցներով, Փարիզի հայաշատ փողոցներով, ուզում եք Ռուսաստանի ցանկացած հայկական գաղտնիքներում հարցրեք, հարցում կատարեք, բոլորը միանշանակ կասեն, որ այդ դիրքերը պետք է հետ վերադարձնենք, սա ազգային գիտակցության և ազգային այսպես խորության ազգային հարց է սա, սա մեր ազգային անվտանգության հարցն է։ Պարոն Բադասյան, բարոյահոգեբանական խնդրից բացի զուտ որպես զինվորական և այդ վայրերում երկար տարիներ պատերազմական գործողություններին մասնակցած անձ, ես ուզում եմ հասկանալ, այդ դիրքերը ինչ նշանակություն ունեն հայկական կողմի համար։ Նայեք, երկու կարծիք կա դեր առաջինորից, որ Շնամին գործել է գրագետ, թե անգրագետ։ Մի մասը ասում են Շնամին գործել է գրագետ, մի մասը ասում են Շնամին գործել է անգրագետ։ Հիմա ես ուզում եմ ոչ թե միանամ ինչ-որ կարծիքների, այլ ես ուզում եմ փորձել տեսնել ճշմարտությունը, Շնամին գործել է շատ գրագետ և հարավում թե հյուսիսում, թե հարավում նա վերցրել է, գրավել է, ձգտել է գրավել դեռ ավելի շատ, գրավել է կարևոր ստրատեգիական հանգույցներ և եթե մենք պետք է ինչ-որ հանգրվանային ոգի ներշնչենք մեր ժողովրդին, ապա կարող ենք մենք առանց այդ կետերի շարունակել մեր գոյությունը այստեղ, բայց եթե խոսում ենք զուտ հոգեբանական և ստրատեգիական տեսանկյունից, ապա այդ դիրքերը անհապաղ և քաղաքական նաև տեսանկյունից, որ շատ կարևոր է, ապա այդ դիրքերը անհապաղ պետք է հետ վերադարձվեն։ Պարոն Բադասյան, դուք պնդում եք, որ այդ դիրքերը պետք է ետ վերադարձվեն, սակայն Սերժ Սարգսյանը նշում է, որ արդյոք արժե այդ 800 հեկտարի համար զոհել 80 զինվորի, սպայի կյանք, ովքեր ավելի կարևոր են և ավելի անհրաժեշտ են այսօր մեզ։ Գիտեմ Սերժ Սարգսյանը ինչ է ասել, բայց ես համոզված եմ, որ զոհերի քանակով, նախորոք զոհերի քանակով կամ
ինչ որ զոհերի մատնանշելով զոհերի մասին չի կարելի վախեցնել սեփական ժողովրդին եւ սեփական բանակին։ Իսկ միգուցե մենք դա վերցնելու ենք առանց զոհերի։ Ո՞վ է ասել, ո՞վ է չափել նախորդ զոհերի թիվը։ Եվ ինչու անպայման մտածենք, այո, մենք պետք է նաեւ, իհարկե, մենք պետք է մտածենք, որ կարող ենք նաեւ զոհեր ունենալ, բայց եթե մենք վախի այդ տրամաբանությամբ շարժվենք, ուրեմն մենք չպիտի պաշտպանվենք, պետք է անընդհատ աղերսենք խաղաղություն եւ զիջումների գնանք։ Վաղնել դա են պարտադրելու մեզ։ Սա սխալ մոտեցում է, սա պահպանողական մոտեցում է եւ կարելի ասել քաղաքականապես հոգնած մտածելակերպ է սա։